տան 5 պարոն Արշակյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Մեծագո համփոխ վարչապետ, հարգելի գործընկերներ, որակարգի 25-րդ հարցով ձեր քննարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 17-րդ միջոցառումը հաստատելու մասին որոշման նախագիծը։ Նոր տիպի կորոնավիրուսի տարածման հետևանքով ստեղծված տնտեսական իրավիճակը բացասաբար է ազդել նաև բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտում գործունեություն ծավալող ընկերությունների վրա։ Նախարարությունը իրականացրել է ոլորտի ներկա իրավիճակի ուսումնասիրություն, հարցում է իրականացվել 185 ընկերությունների շրջանակներում և վերլուծություն, որի արդյունքում պարզվել է, որ հարցմանը մասնակցած ընկերություններից 54%-ի մոտ ֆինանսական շրջանառության առումով բացական արդյունքներ են գրանցվել, իսկ մարդկային ռեսուրսի զբաղվածության ցուցանիշով ընկերությունների միջինում 45%-ի մոտ առաջացել են ազատ ռեսուրսներ։ Հաշվի առնելով կառավարության որդեգրած այն քաղաքականությունը, որ համավարակի պատճառով ստեղծված իրավիճակը անհրաժեշտ է օգտագործել նաև որպես նոր հնարավորություններ, հարցմանը մասնակցած ընկերությունների 74%-ը պատրաստակամություն է հայտնել մշակել նոր տիպի արտադրանքներ կամ վերամասնագիտանալ և ապրանքատեսակների ստեղծման մեջ ներդրումներ կատարել։ Սա վերաբերում է, պարոն փոխվարչապետ, այն ընկերություններին, որոնք հիմնականում ծառայություններով outsourcing-ով են զբաղվում։ Ելնելով ստեղծված տնտեսական իրավիճակից, նախարարությունը մշակել է ոլորտի տնտեսվարողների համար դրամաշնորհային փաթեթներ, որի նպատակն է օժանդակել կորոնավիրուսի տարածման հետևանքով ոլորտի տնտեսվարողների մոտ առաջացած դժվարությունների հետևանքով արդյունավետ աշխատատեղերի պահպանությանը, ինչպես նաև խթանել ոլորտում նորարարական գաղափարների իրագործմանը և առևտրայնացմանը։ Տնտեսվարողներին դրամաշնորհները տրամադրվելու են հետևյալ սահմանաչափերով և շահառուների շրջանակներով։ Նորարարական դրամաշնորհներ, որոնց կարող են դիմել վերջին 2 տարում Հայաստանում գրանցված և պրոդուկտ ստեղծող տնտեսվարողները, դրամաշնորհների առավելագույն չափը 10 միլիոն դրամ։ Երկրորդ կետով կայացած ընկերությունների դրամաշնորհներ են կոչվում, որը 2 տարուց ավել Հայաստանում գրանցված ծառայություններ մատուցող տնտեսվարողներն են, որոնք պատրաստ են ներդրումներ կատարել և նոր պրոդուկտներ մշակել։ Դրամաշնորհի առավելագույն արժեքը 20 միլիոն դրամ է։ Եվ երրորդ կետով համաֆինանսավորման դրամաշնորհներ, որը այն տնտեսվարողների համար է տեխնոլոգիական ոլորտում, որոնք կներգրավեն փաստաթղթավորված և հաստատված ներդրումներ, տրամադրվում է 100%-ի չափով համաֆինանսավորում, ոչ ավելի քան 30 միլիոն դրամ։ Սա վերաբերում է այն ընկերություններին, որոնք այս տարվա ընթացքում վենչուրային կամ այլ տիպի հրեշտակների կողմից կամ այլ տիպի ներդրումներ փաստաթղթավորված կներգրավեն։ Այս տերմինալոգիան ուզում եմ բարձրաձայնեմ, որպեսի գործընկերների համար էլ հայտնի դառնա։ 2 տեսակի ներդրողներ կան, դրանք վենչուրային ընկերություններն են և ներդրող հրեշտակներ են կոչվում միջազգային պրակտիկայում, դրանք այն ձեռներեսներն են, անհատներն են, որոնք այս կամ այն նորարարական ընկերություններում ցանկանում են ներդրում անել և փայաբաժին ունենալ։ Խնդրում եմ հաստատել նախագիծը։ Շնորհակալություն, պարոն Արշակյան։ Իսկ առհասարակ ոլորտում մենք որոշակի խնդիրներ ունենք, որ նման ծրագիր ծնվել, կարող ենք մի փոքր ավելի մանրամասնել, թե որտեղից այս վերլուծությունը ստացվել, այսինքն որ նա խնդիրը հիմնական, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, հիմնական խնդիրը կախված է մեր ընկերությունների գերակշիռ մեծամասնությունը, ինչպես գիտեք, 75%-ից ավելին արտահանման շուկաների վրա են աշխատում, այսինքն դրսի շուկաների, Հյուսիսային Ամերիկա հիմնականում, Եվրոպա և այլ երկրներ։ Այդ շուկաներում, ինչպես գիտեք, որոշակի տնտեսական տանդաղեցումներ կան և հետևաբար նաև նոր կոնտրակտների և արդեն գոյություն ունեցող կոնտրակտների որոշակի դանդաղեցում կա։
ավելի որպեսի մեր համար պատկերը հստակ լինի, հարցում ենք իրականացրել փակ հարցերով, այսինքն այնտեղ ստեղծագործելու հնարավորություններ չտալով, կոնկրետ ցուցանիշներով 5 մասի ենք բաժանել ազդեցության տեսանկյունից շատ բացական, բացական չի ազդել, դրական է ազդել եւ շատ դրական է ազդել այս կորոնավիրուսի ստեղծած տնտեսական վիճակը։ Սա մի հարցն եմ ասում, ընդհանուր առմամբ 20-ից ավելի հարցերով ենք անհանգստացրել մեր ընկերություններին։ Նաև այստեղ դրական միտումներ ունենք, շուրջ 8% մոտ դրական եւ շատ դրական ազդեցություն է ունեցել։ Սա իհարկե կապված է նրա հետ, որ օնլայն տեխնոլոգիաները բավականին լուրջ աճ են գրանցել, բայց նաև 58% մոտ շատ բացական եւ բացական ազդեցություն ունեցել, եւ իհարկե նաեւ ունենք 33% ընկերությունների, որոնց մոտ ազդեցություն չկա, այսինքն բնականոն առաջ են շարժվում։ Մենք նաեւ նախարարությունում միջնաժամկետ ծախսերի ծրագրում ունեինք դրամաշնորային ծրագրեր, որոնք միտված էին հիմնականապես ինովացիոն իդեաները դեպի գաղափարից դեպի բիզնես ուղղորդելու համար։ Մենք ուղղակի վերաձևավորել ենք այդ ծրագիրը, որպեսզի ավելի համահունչ լինի ստեղծված իրավիճակին։ Տեսեք, մեր տեխնոլոգիական ընկերությունների շուրջ 69% ծառայություններ են մատուցում, այլ ոչ թե ապրանքներ են արտադրում, այսինքն հավելվածներ կամ դրա տիպի արտադրանք չեն ձևակերպում, եթե ծրագրային մասին անդրադառնանք, իսկ սարքային մասին սարք որպես այդպեսին չեն սարքում, այլ սարքի համար որևէ էլեկտրոնային կամ այլ տիպի ծառայություն են մատուցում։ Այս ընկերությունները ամենաշատ տուժածների մեջ են եւ իրենց մոտ որոշակի թիմի մեջ պարապուրտի մաս է առաջացել։ Մենք առաջարկում ենք, որպեսզի նաև հնարավորություն որպես օգտագործեն եւ այդ թիմի միջոցով վերապրոֆիլավորեն եւ պրոդուկտների մեջ սկսեն ներդրումներ կատարել, որտեղ դա մեր ունեցած տեղեկություններով եւ շուկայում հայտնի ճշմարտությունով, եթե պրոդուկտ է ստեղծում, դրա մեջ ավելի շատ թե գիտելիք կա շուկայական եւ մարքեթինգային եւ ապրանքային, եւ թե նաեւ հավելյալ ավելի մեծ արժեք է գեներացվում։ Այսպիսով այդ ընկերություններին ուզում ենք դեպի ուղղորդել նորարարական նոր տիպի պրոդուկտների մեջ ներդրումներ կատարելը, նաև իհարկե ստեղծված իրավիճակով պայմանավորված։